Դիլիջան համայնքի ոլորտային զարգացման ու պլանավորման հեռանկարները քննարկելու նպատակով փետր վարի 16-ին կայացավ ապագայի Դիլիջանը խորագրով համայնքային ֆորումը։ Համայնքային ֆորումի նպատակն էր նպաստել համայնքի զարգացման ընդհանրական տեսլականի ձևավորմանը, բնակիչների, տեղական ինքնակառավարման մարմինների, մասնավոր հատվածի և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների երկխոսության միջոցով։ Հարթակը նաև նպաստում է համայնքի ներգրավվածությանը և ընդհանուր պատասխանատվության բարձրացմանը համայնքային խնդիրների լուծման համատեքստում, ինչպես նաև օգնում է ապահովել բնակիչների կարծիքի ներառմանն ու մասնակցությունը ակցիանյությանը որոշումների կայացման գործընթացներում։ Այսօր այստեղ հավաքված են համայնքի գրեթե բոլոր ակտիվ դերակատարները, տեղի քաղաքասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներ են այստեղ, համայնքի բնակիչներ, բոլոր կրթական ծառայություններ մատուցող կազմակերպությունների համայնքապետքան եւ ոչ համայնքապետքան, ինչպես նաեւ այստեղ են Դիլիջանի համայնքապետարանի աշխատակազմի եւ համապատասխան բաժինների ներկայացուցիչները եւ դոնոր կազմակերպության ներկայացուցիչները։ Ֆորումին ներկային ավելի քան 115 մասնակից տեղական ինքնակառավարման մարմիններից, հասարակական կազմակերպություններից, կրթական հաստատություններից, ակտիվ խմբերից, համայնքային ենթակայության կառույցներից, բիզնես միջավայրից եւ գործընկեր Եվրասիա համագործակցություն հիմնադրամից։ Հաշվի առնելով վերջի շրջանում, շինարարական տարբեր եւ տուրիստական այդ բումը, շատ կարեւոր է հանրային տարածքների պահպանումը եւ առհասարակ կարեւոր է, որպեսզի քաղաքացին ինքը ներգրավված լինի քաղաքին առնչվող խնդիրների քննարկմանը եւ այդ խնդիրների հասցեագրմանը։ Այդ իսկ պատճառով այս ծրագիրը մեզ համար շատ կարեւոր էր, որը հնարավորություն է տալիս ներգրավել հանրության, բոլոր շերտերին, համայնքի բոլոր բնակիչներին, տարբեր ոլորտների, բիզնեսների ներկայացուցիչներին միասին համատեղ քննարկել բոլոր այն հնարավորություններն ու մարտահրավերները, որ համայնքին այսօր ունի, եւ այսպես ունենալ ավելի ընդհանուր, ընդհանրական եւ բոլորի կողմից ընդունելի լուծման տարբերակներ, եւ կարծում եմ նման միջոցառումները բավական անհրաժեշտ են նման միջոցառումների անցկացումը։ Ֆորումը բացեց եւ մասնակիցներին ողջունեց Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահը, նշելով, որ համայնքի տարբեր դերակատարների միջև երկխոսության կայացումը խթանում է հանրային խնդիրների, տեսլականի շուրջ բազմակարծիկ միջավայրի ձևավորմանը եւ լուծումների համար համատեղ ճանապարհների նախանշմանը։ Միջոցառման արդյունքում պիտի փորձենք ունենալ հենց նշված 5 ոլորտների զարգացման տեսլականները, որոնց հիման վրա կկազմվի համապարփակ հաշվետվություն եւ այն հասանելի կլինի որոշում կայացնողների, քաղաքում ներդրումներ կայացնողների համար։ Ֆորումում քննարկումներն ընթացան 5 թեմատիկ խմբերում՝ կրթություն, տնտեսություն, մշակույթ, միջավայր եւ սոցիալական հարցեր։ Յուրաքանչյուր խումբ քննարկեց միայն 1 թեմային առնչվող հարցեր եւ զարգացման մոտեցումներ, որոնք խմբերի կողմից ընդհանրացված կարգով ներկայացվեցին ֆորումի եզրափակիչ հատվածում։ Դիլիջանի համայնքապետանը ողջունում է նման օրինակ միջոցառումները։ Այս օրինակ միջոցառումներով ավելի ամրապնդվում թիմ եւ հասարակական կազմակերպություններ, թիմ եւ բնակիչներ եւ առհասարակ բնակիչներ եւ համայնքում գործող հաստատությունների միջև կապը։ Հաշվի առնվում նրանց կարծիքները, տեսակետները ցանկացած համայնքի որոշումների կայացման մեջ եւ ինչու՞ չէ նաեւ ամենակարևորը այս պարագայում նրանց առաջարկած հեռանկարային պլաններն ու տեսլականներն են։ Ֆորումում հնչած կարծիքներն ու առաջարկները կամփոփվեն փորձագետների կողմից եւ դրանց հիման վրա կպատրաստվի առաջարկությունների փաթեթ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացնելու նպատակով, որպեսզի դրանք տեղ գտնեն համայնքի տարեկան աշխատանքային պլանում կամ զարգացման այլ փաստաթղթերում։ Ապագայի Դիլիջանը համայնքային ֆորումը իրականացվում է Դիլիջանի երիտասարդների համագործակցություն կենտրոն հասարակական կազմակերպության կողմից աջակցություն քաղաքացիական հասարակության հանուն բարեփոխումների վրա ներգործության ծրագրի շրջանակներում, որն իրականացվում է Եվրասիա համագործակցություն հիմնադրամի կողմից Շվեդիայի կառավարության աջակցությամբ։